1618 թվական Ջեյմսթաուն։ Մեծ Բրիտանիայի առաջին գաղութը Ամերիկայում։ Չբնակեցված հողեր, որտեղ միայն ամենաուժեղներն էին կարողանում գոյատևել։ Այստեղ Ամերիկայի Միացյալ Նահանգների ձևավորումից դեռևս շատ առաջ ոտք է դրել մարդ, որը բացարձակապես միայնակ էր։ Նավային մատյաններում նրան պարզապես գրանցել էին Մարտին Հայ, Martin the Armenian։ Ըստ մի շարք աղբյուրների, նա այդ տեղի առաջին ներգաղթյալն էր, չհաշված բրիտանացիներին եւ մի քանի գերմանացի ներգաղթյալների։ Նա ժամանել էր որպես ծխախոտի մշակության գաղտնիքին տիրապետող վարպետ, տնտեսական ոլորտ, որն ապագայում Ամերիկայի համար կապահովի հսկայական եկամուտներ։ Սակայն նրա պատմությունը յուրատեսակ անհետացման պատմություն է։ Նա ժառանգներ չի թողել։ Ոչ ոք չի պահպանել նրա մայրենի լեզուն։ Մարտին Հայն ամբողջովին ասիմիլացվել է այդ հողում առանց հետք թողնելու։ Բարև ձեզ, ես Սուրեն Պետրոսյանն եմ։ Այսօր մենք կանադառնանք մեր հայրենակիցներին, որոնք հսկայական ներդրում են ունեցել Միացյալ Նահանգների զարգացման գործում։ Միացյալ Նահանգները, սկսած դեռ 19-րդ դարից, եղել է միլիոնավոր մարդկանց երազանքի երկիրը։ Սակայն այն մեզ համար ոչ թե պարզապես ցանկալի երկիր էր, այլ նաև վայր, որտեղ ապաստան կտան բազմաթիվ հայեր 1915 թվականի ցեղասպանությունից հետո։ Այսօր մենք կխոսենք ամերիկահայերի մասին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, տարածեք թողարկումը, նպաստելով կարևոր բովանդակության տարածմանը։ Իսկ մենք սկսենք։ Ամերիկայի նկատմամբ այս բացարձակ ձգտումը փայլուն կերպով արտահայտել է Էլիա Կազանը իր Օսկարակիր գլուխգործոցում Ամերիկա ֆիլմում։ Այն Ամերիկայի մասին երազող հույն հորեղբոր պատմությունն է, որն իհարկե թերի կլիներ առանց երկու հայերի՝ Վարդանի եւ Հովհաննեսի։ Նրանք փախչում էին մի կայսրությունից, որտեղ վտանգված եւ երկրորդ կարգի մարդիկ էին՝ դիավորներ։ Նրանք գալիս էին մի երկիր, որը խոստանում էր աներևակայելին՝ հավասարություն։ 1915 թվականի ցեղասպանությունից դեռ շատ առաջ հայերը սկսեցին արտագաղթել։ Նրանք հարստության հետևից չէին գնում։ Նրանք գնում էին մի երկիր, որտեղ քրիստոնյա լինելը չէր նշանակի լինել զոհ։ Խաչատուր Օսկանյանին կարելի է համարել հայ արտագաղթի նախահայրը։ Նա Նյու Յորք է ժամանել 1834 թվականին։ Օսկանյանը դարձել է Նյու Յորքի իսկական աստղ, լրագրող, որի նյութերը այդ ժամանակվա ամենաազդեցիկ թերթում New York Herald-ում ամբողջ քաղաքն էր կարդում։ Նա այնքան մեծ հեղինակություն ուներ, որ դարձավ Նյու Յորքի մամուլի ակումբի նախագահ։ Պատկերացրեք, ինչպիսի ազդեցության մասին է խոսքը։ Հայ, որը ղեկավարում է Ամերիկայի լավագույն լրագրողների համայնքը։ Նա մարդ էր, ով անմիջականորեն մեծ ազդեցություն ուներ երկրում հանրային կարծիքի ձևավորման հարցում։ Իր կարգավիճակն ու կապերն օգտագործելով նա դարձավ իր ժողովրդի առաջատար լոբիստը։ Հայերը արևելքի յանկիներն են, այսպես էր Օսկանյանը դիրքավորում հայերին Միացյալ Նահանգներում։ Նա ամերիկացիներին բացատրեց. մենք օտարներ չենք, մենք էլ ձեզ նման ձեռներեց քրիստոնյաներ ենք, մենք նույնպես գնահատում ենք կրթությունն ու աշխատանքը, ինչպես որ դուք։ Օսկանյանը բառացիորեն բացահայտել է հայերին ամերիկյան հասարակության համար, իսկ սեփական հայրենակիցներին փոխանցել է ամերիկյան երազանքի գաղափարը։ Նա ճանապարհ հարթեց, որի շնորհիվ փախստականներին դիմավորել են ոչ թե վախով, այլ հարգանքով։ Օսկանյանի ժամանակներում նրա խոսքերը ապացուցեցին բազմաթիվ հայեր։ Նրանցից էր բժիշկ Կարապետ Վարդանյանը, ով շատ տարբեր իրավիճակներում ապացուցեց իր հավատարմությունը Միացյալ Նահանգներին։ Նրա ճակատագիրը կատարյալ պարադոքս է։ Պատկերացրեք, քաղաքացիական պատերազմ, 1863 թվական, Չիկամոգայի ճակատամարտ, երկրորդ ամենաառյունալի պատերազմը Միացյալ Նահանգների պատմության մեջ։ Նյու Յորքի բժշկական քոլեջի շրջանավարտ Վարդանյանը հեշտությամբ կարող էր հարուստ փորձ ձեռք բերել 5-րդ ավենյուում։ Դրա փոխարեն նա կամավորագրվեց մի երկրի առաջնագծում, որն այդ ժամանակ իրեն օտար էր։ Որպես 18-րդ հետևակային գնդի սպա, նա կյանքեր է փրկել ծանր կրակի տակ եւ անցել գերության սարսափների միջով։ Թվում էր, թե հենց սա է կատարյալ երազանքը, ամերիկյան երազանքը, պատերազմի հերոս, ում առջև բաց էին բոլոր դռները։
Սակայն Վարդանյանը անում է ամենաանսպասելին։ Հյուսիսում հաղթանակից հետո նա նստում է նավ եւ վերադառնում Կոստանդնուպոլիս, այն նույն կայսրություն, որտեղից մյուսները փախել են։ Լինելով պատերազմի հերոս, նա լքեց Ամերիկան եւ հետևեց արյան կանչին։ Բժիշկ Վարդանյանի պատմությունը ունեցավ իր շարունակությունը, սակայն եթե Վարդանյանը գործում էր միայնակ, ապա կապիտան Պետրոս Չանկալյանը հայրենասիրությունը վերածեց կազմակերպված ուժի։ 20-րդ դարի սկզբին Չանկալյանը հաջողության մարմնացում էր։ Լինելով 1898 թվականի իսպանա-ամերիկյան պատերազմի վետերան եւ Միացյալ Նահանգների բանակի կապիտան, նա բարձր պաշտոն էր զբաղեցնում Նյու Յորքում, ունենալով կարգավիճակ, կայունություն եւ հարմարավետ կյանք։ Սակայն 1915 թվականին 36-ամյա կապիտանը անում է այն, ինչը շատերի համար խելագարություն կթվար։ Նա մեկնում է Վան եւ մասնակցում Վանի ինքնապաշտպանությանը։ Սակայն նրա կյանքի ճակատագրական պահը դեռ առջևում էր։ Իդեպ Վանի ինքնապաշտպանության եւ նրա հերոսի մասին պատմությունը կարող եք դիտել Արամ Մանուկյանին նվիրված մեր թողարկումում։ 1918 թվական Պաղեստինյան ճակատ։ Չանկալյանը գլխավորում էր ամերիկահայ կամավորների միջոկատ, որը լեգենդար հայկական լեգիոնի կազմի մեջ էր։ Գեներալ Ալենբիի զորքերի կազմում նրանք անցան հարձակման թուրքական եւ գերմանական ուժերի դեմ։ Արարայի ճակատամարտը վճռորոշ եղավ։ Այստեղ Չանկալյանի մարտիկները վճռական ճեղման գնացին։ Բոստոնի եւ Նյու Յորքի հայերը, որոնցից շատերը դեռ վերջերս հասարակ բանվորներ էին, ջախջախեցին կանոնավոր զորքերը։ Դա ոչ միայն վրեժ էր, այլ նաեւ փայլուն ռազմական հաղթանակ։ Հայկական լեգիոնի համար մոտիվացիան մեկն էր՝ հայկական Կիլիկիա, սակայն կարճ ժամանակ անց այդ էյֆորիան վերածվեց դավաճանության զգացողության եւ դառնության։ Փարիզում քաղաքականության իրականացման համար գլխավոր պատասխանատուները որոշել էին նրանց ճակատագիրը։ Պատերազմից հյուծված ուժասպառ Ֆրանսիան փոխել էր իր ընթացքը։ Իրավիճակը շատ պարզ էր։ Այդ ժամանակ մեծ տերությունների շահերը մերձեցում էին պահանջում Օսմանյան Թուրքիայի հետ։ Չանկալյանի ու նրա մարտիկների համար սա ջախջախիչ հարված էր։ Նրանք, ովքեր հաղթահարել էին Պաղեստինի դժոխքն ու հաղթել մարտում, անզոր էին դիվանագետների ցինիզմի դեմ։ Նրանք իրենց դավաճանված ու խաբված էին զգում։ Նրանց արյունն օգտագործվել էր այլոց նպատակների համար, իսկ նրանց երազանքը վաճառվել բանակցությունների սեղանի շուրջ։ Հայերը երկրորդ անգամ լքեցին Կիլիկիան։ Հերոսական հայկական լեգիոնի հիասթափված անդամները դարձան փախստականներ։ Մեր հերոսը վերադարձավ Միացյալ Նահանգներ։ Բայց նա չհանձնվեց։ Նրա ռազմական փորձը կերպափոխեց սոցիալական գործունեության։ Չանկալյանը դարձավ համընդհանուր բարեգործական ընդհանուր միության կենտրոնական կոմիտեի առաջին նախագահն Ամերիկայում։ Մինչև իր կյանքի վերջը 1947 թվականը նա նվիրված մնաց հայ համայնքին օգնություն ցուցաբերելով ցեղասպանությունը վերապրածներին։ Եվ ահա տասնյակ հազարավոր հայեր հայտնվում են մի նոր աշխարհում, որտեղ պակասում էին առավոտյան թարմոթը, հայկական լեռները եւ հին արևելյան սովորույթները։ Սա չափազանց մեծ բարդություն էր լեզուն եւ տեղի մշակույթը չիմացող հայերի համար, որոնց անուն ու ազգանունները դժվարությամբ էին անգլախոսները արտասանում։ Հայերը փորձում են ինտեգրվել այս նոր աշխարհում, սակայն գործընթացները այդքան հեշտ չեն, որքան թվում են, եւ նրանցից շատերը հայտնվում են ուղակի ինքնության խորը ճգնաժամում։ Ո՞վ ենք մենք, հայեր, թե ամերիկացիներ, ամերիկահայեր, թե հայ-ամերիկացիներ։ Ամենքը փնտրում էր իր սեփական պատասխանը։ Հայերը դրսևորեցին իրենց այնպես, ինչպես Խաչատուր Օսկանյանը մի անգամ խոստացել էր Նյու Յորքի թերթերում։ Նրանք սկսեցին շատ արագ ինտեգրվել եւ դրսևորել իրենց բոլոր հնարավոր ոլորտներում։ Սա այն ժամանակաշրջանն էր, երբ շատ տաղանդավոր մարդիկ, ովքեր դեռևս գտնվում էին երկու աշխարհների՝ Օսմանյան կայսրության եւ Ամերիկայի նոր կյանքի միջև, սկսեցին դրսևորել իրենց։ Ես հայ եմ, բայց դադարել եմ լացել։ Այս աշխարհում լացը տեղ չունի։ Ես ուզում եմ ուժեղ լինել, որ այլևս ոչ ոք չհամարձակվի ինձ կարեկցել։ 1945 թվականին Լևոն Սուրմելյանը հրատարակում է «Ձեզ եմ դիմում տիկիններ եւ պարոններ» ինքնակենսագրական գիրքը։ Այն դարձավ սենսացիա Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Մինչ այդ ամերիկացիները կոտորածի մասին տեղեկանում էին թերթերի միջոցով։ Սուրմելյանը առաջինն էր, որ ներկայացրեց ոչ թե զոհերի վիճակագրությունը, այլ պատմեց պատմություններ,
օրինակ տրապիզոնցի մի երիտասարդի պատմությունը, որը ցանկանում էր ապրել, սիրել եւ բանաստեղծություններ գրել, մինչեւ այն պահը, երբ սեփական աշխարհը փլուզվեց աչքերի առաջ։ Մեկ այլ, այս անգամ արդեն Բիթլիսի փախստականների որդին Վիլյամ Սարոյանը բեկում մցրեց։ Նա առաջին մեծ հայն էր, որի համար անգլերենը մայրենի լեզու էր, իսկ Ամերիկան իր ծննդավայրը։ Սակայն Սարոյանի պարադոքսն այն էր, որ դառնալով ամենաամերիկյան գրողը մնաց ամենահայ մարդը։ Բիթլիսի փախստականների որդի Վիլյամ Սարոյանը դարձավ 20-րդ դարի ամերիկյան գրականության իսկական լեգենդ։ 1930-ական եւ 1940-ական թվականներին Սարոյանը գրականության ոլորտում իսկական աստղ էր։ Նա մեծ համարձակությամբ եւ վստահորեն մուտք գործեց էլիտայի շարքերը։ Նրա «Իմ անունն Արամ է» ժողովածուն դարձավ ամենապահանջվածը։ Նա արեց այն, ինչ անհնար էր թվում։ Նա ստիպեց Տեխասից կամ Նյու Յորքից եկած միջին վիճակագրական ամերիկացուն սիրել իրենց համար տարօրինակ, աղմկոտ եւ տխուր հայերին, իրենց բաժակաճառերով ու կորուսյալ լեռների կարոտով։ Սարոյանն իր «Քո կյանքի ժամերը» պիեսով արժանացավ գրականության բարձրագույն պարգևի՝ Պուլիցերյան մրցանակի։ Եվ ինչ արեց Սարոյանը։ Նա հրաժարվեց այդ մրցանակից, հայտարարելով, թե առևտուրն իրավունք չունի դատելու արվեստը։ Իսկ մարդկային կատակերգություն ֆիլմի սցենարի համար նա արժանացավ Օսկարի։ Բայց հոլիվուդյան եւ Բրոդվեյի այս ողջ փայլի հետևում միշտ Բիթլիսն էր։ Սարոյանն ասել է. «Թեև գրում եմ անգլերեն եւ ծնունդով ամերիկացի եմ, բայց ես ինձ համարում եմ հայ գրող։ Լեզուն, որով գրում եմ, անգլերենն է, միջավայրը, որ նկարագրում եմ, ամերիկյան է, իսկ ոգին, որ ինձ մղում է գրելու, հայկական է։ Ուրեմն ես հայ գրող եմ եւ պատկանում եմ հայ գրողների ընտանիքին»։ Սակայն հայ հանճարը չէր սահմանափակվում միայն մարտադաշտերով եւ վեպերի էջերով։ Մեր ողջ եթերը չի բավականացնի, եթե մենք անդրադառնանք բոլոր գիտնականներին եւ ինժեներներին։ Մեր նպատակը հանրագիտարան կազմելը չէ։ Մենք պարզապես անդրադառնում ենք այն հետագծին, որը թողել են հայերը ոչ միայն Միացյալ Նահանգներում, այլ նաեւ ամբողջ աշխարհում։ Ամերիկյան հնարավորություններ, որոնք բազմապատկվել են հայկական տաղանդով։ Միայն երկու անուն կհիշատակենք, առանց որի ժամանակակից քաղաքակրթությունը այլ տեսք կունենար։ Նրանցից մեկը Ասատուր Սարաֆյանն է։ Ամեն անգամ, երբ նստում ենք ղեկին եւ հեշտությամբ փոխում ենք փոխանցումները, գործ ունենք նրա ժառանգության հետ։ Նա համարվում է ավտոմատ փոխանցման տուփի հայրը, մարդ, որը փոխեց ավտոմոբիլային շուկան։ Նրա գյուտերը փրկեցին General Motors-ը, իսկ նրա հեղինակած ավտոմատ փոխանցման տուփը դարձավ համաշխարհային ստանդարտ։ Մյուսը Ռեյմոն Դամադյանն է։ Եթե Սարաֆյանը փոխեց ավտոինդուստրիան, ապա Դամադյանը փոխեց բժշկությունը։ Նա MRT-ի մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիայի գյուտարարն է։ Նա դժվարին ճանապարհ է անցել, գործընկերների քննադատություն եւ պայքար արտոնագրերի համար, սակայն արդյունքներն անհերքելի են։ Միլիոնավոր փրկված կյանքեր, քաղցկեղի վաղ ախտորոշում եւ հեղափոխություն բժշկության մեջ։ Դա մտքի հաղթանակ էր։ Հայ ներգաղթյալների որդին ստեղծեց մի բժշկական տեխնիկա, որն այժմ առկա է մոլորակի բոլոր խոշոր կլինիկաներում։ Եթե գիտությունը փոխում է մեր կյանքի որակը, ապա երաժշտությունը փոխում է նրա բովանդակությունը եւ ինչ-որ առումով նաեւ իմաստ հաղորդում դրան։ Հնչյունների աշխարհում հայկական ամենամեծ ներդրումը պատկանում է Ալան Հովանեսին։ Մասաչուսեթսում ծնված Ալան Վանես Չակմակչյանը դարձավ 20-րդ դարի ամենաբեղուն կոմպոզիտորներից մեկը։ Միայն պատկերացնել կարելի է 67 սիմֆոնիա, մի թիվ, որը մեկ մարդու համար անհավանական է թվում։ Ամերիկան նրան տվեց փայլուն դասական կրթություն։ Նա կարող էր դառնալ արևմտյան ավանդույթի հերթական կրողը։ Սակայն 1940-ականներին Հովանեսը գնաց ստեղծագործական ապստամբության ճանապարհով։ Նա հեռանում է արևմտյան ստեղծագործություններից եւ վերադառնում իր արմատներին։ Նա սկսում է ուսումնասիրել Կոմիտասի երաժշտությունը, հայկական հոգևոր ավանդույթները եւ արևելյան եղանակները։ Հովանեսն արեց այն, ինչը մինչ այդ ոչ ոք չէր համարձակվել։ Նա համատեղեց արևմտյան նվագախմբի խիստ կառուցվածքը արևելքի միստիցիզմի հետ։ Նրա սիմֆոնիաներում լսելի են Արարատ լեռան արձագանքը, հայկական պարերի ռիթմերը եւ մեր եկեղեցիների լռությունը։ Նրա գլուխգործոցները, ինչպիսին է Խորհրդավոր լեռը,
կատարվել են Միացյալ Նահանգների լավագույն նվագախմբերի կողմից։ Ալան Հովանեսը ապացուցեց ամերիկյան հանդիսատեսին, որ հայկական երաժշտությունը կարող է լինել վեհ, դասական եւ երաժշտական լեզվով խոսել աշխարհի հետ հավասարը հավասարին։ Նա Ամերիկայում սեփական ժողովրդին ներկայացրեց ամենաբարձր մակարդակով։ 1980-ականներին հայկական սփյուռքը երկար ճանապարհ էր անցել գոյատևումից մինչև յուրատեսակ դոմինանտություն։ Այս վերելքի բացարձակ գագաթնակետը դարձավ Ջորջ Դոքմեջյանը։ Ջարդերից մազապուրս փախստականների որդին մարմնավորում է հաջողության գագաթնակետը։ Նա այն կերպափոխման խորհրդանիշն է, երբ հայերը պաշտպանություն մուրացող ազգային փոքրամասնությունից դարձան ինչ-որ իմաստով նույնիսկ իշխանություն ունեցող։ Նրա, որպես Կալիֆոռնիայի 35-րդ նահանգապետ ընտրվելը, նահանգ, որի տնտեսությունը գերազանցում է եվրոպական երկրների մեծ մասին, նշանավորեց նոր դարաշրջան։ Դոքմեջյանը դարձավ ամերիկյան էլիտայի մասը, ապացուցելով, որ հայը իր հայրենիքից հեռու, անգամ Միացյալ Նահանգների նման գերտերությունում կարող է հավակնել ամենաբարձր եւ ամենապատասխանատու դիրքերի։ Նա մեծ քաղաքական ազդեցություն ուներ։ Դոքմեջյանը ոչ միայն պատմության մեջ Միացյալ Նահանգների ամենահայտնի նախագահներից մեկի Ռոնալդ Ռեյգանի թիմակիցն էր, այլև նրա մտերիմ ընկերն ու վստահելի մարդը։ Նրա ազդեցությունն այնքան մեծ էր, որ ընտրություններում հաղթելուց հետո Ռեյգանը Դոքմեջյանին առաջարկեց Միացյալ Նահանգների փոխնախագահի պաշտոնը։ Պաշտոն, որն ընդամենը մեկ քայլ էր այն կողմ ամբողջ ազատ աշխարհը կառավարելուց։ Այն փաստը, որ հայ փախստականների որդին առաջարկ էր ստացել դառնալու գերտերության երկրորդ մարդը, խոսում է շատ բանի մասին։ Սակայն Դոքմեջյանը նախընտրում է ծառայել Կալիֆոռնիայում։ Ի դեպ, նա այնտեղ ընտրվում է 2 անգամ։ Դոքմեջյանը այս ազդեցությունը վերածեց իր ժողովրդի համար իրական գործողությունների։ Ռեյգանը դարձավ այն նախագահը, որը 1981 թվականին պաշտոնապես արտասանելով ցեղասպանություն բառը, քանդեց լռության պատը։ I am today signing the Genocide Convention Implementation Act of 1987. Դոքմեջյանը հայ համայնքը պասիվ դիտորդից վերածեց քաղաքական իրական գործոնի։ Հատկանշական է, որ Միացյալ Նահանգների ամենասիրված նախագահներից մեկի մերձավոր շրջապատում միայն Դոքմեջյանը չէր, որ հայ էր։ Նախագահ Ռեյգանի ելույթների հեղինակը, սփիչրայթերը, ևս հայ էր, Քենեթ Խաչիկյանը։ Գլոբալ ազդեցության եւ ուժի խորհրդանիշը դարձավ Քրքրքորյանը։ Ծնված լինելով ճակատագրական 1915 թվականին, նրա կյանքը մարտաֆիլմի սցենար էր հիշեցնում։ Նա հաջողության է հասել բառացիորեն սեփական քրտինքի եւ արյան միջոցով։ Բռնցքամարտերի ռինգերից եւ պատերազմի ժամանակ Ատլանտյան օվկիանոսով մահացու թռիչքներից մինչեւ Լաս Վեգասի թագավոր։ Քրքորյանը միլիարդները հեշտությամբ չի վաստակել։ Նա ամայի անապատի մի կտորի վրա կառուցել է աշխարհի զվարճանքների մայրաքաղաքը։ Ժամանակակից Լաս Վեգասը նրա կամքի եւ տեսլականի մարմնավորումն է։ Բայց հայերը միայն անապատներ չէ, որ շենացրել եւ նվաճել են։ Ժամանակակից մշակույթին առնչվող ոլորտում կա մեկը, ում կյանքը ինքն իրեն կերտած մարդու դասական պատմություն է հիշեցնում։ 1970-ականներին նա սկսել է Լոս Անջելեսի մայթեզրին $15 պաստառներ վաճառելուց։ Այսօր նա Պիկասոյի աշխատանքները վաճառում է $100 միլիոնավոր։ Լարի Գագոսյանը պարզապես արվեստի դիլեր չէ։ Լարի Գագոսյանը այլևս համաշխարհային կորպորացիայի, որի պատկերասրահները տարածվում են ամբողջ աշխարհում՝ Նյու Յորք, Լոնդոն, Փարիզ, Հռոմ, Հոնկոնգ եւ Ժնև։ Պատմության մեջ ոչ մի այլ արվեստի դիլեր նման ցանց չի ունեցել։ Արվեստի աշխարհում հայտնի տերմին կա՝ Գագոսյան էֆեկտ։ Երբ Լարին իր թևի տակ է վերցնում նկարչին, նրա աշխատանքների գները անմիջապես կտրուկ աճում են տասնապատիկ անգամ։ Նա չի հետևում թրենդներին, այլ ինքն է ստեղծում դրանք։ Նրա տարեկան շրջանառությունը գնահատվում է $1 միլիարդ։ Դա շատ ավելին է, քան շատ տարբեր երկրների մշակույթի նախարարությունների բյուջեները միասին վերցված։ Because the machines were being recalibrated this morning, I was put on to shoveling coal.
Հոլիվուդյան սցենարիստները հաճախ մնում են ռեժիսորների ստվերում։ Զելյանը բացառություն է։ Անվանի ռեժիսորները Սկորսեզե, Սփիլբերգ, Ռիդլի Սկոտ եւ Դեյվիդ Ֆինչեր հերթում եղել եւ շարունակում են մնալ նրա սցենարների համար։ Նա արժանացել է Օսկարի եւ Ոսկե Գլոբուսի Շինդլերի ցուցակը ֆիլմի սցենարի համար։ Նրա ստեղծագործություններից են Օսկարի նոմինացված Մարտին Սկորսեզեի Իռլանդացին, Օսկարակիր Նյու Յորքի բանդաները, Էնթոնի Հոփքինսի մասնակցությամբ Հանիբալը, առաքելություն անիրագործել է ֆիլմի առաջին մասը, որտեղ իդեպ Թոմ Քրուզի մասնակցությամբ ֆրանշիզայի մասը հենց նա է գրել։ Քրքորյան, Գագոսյան, Զելյան։ Առաջինը կառուցել է զվարճանքի քաղաքներ, երկրորդը ունի հսկայական ազդեցություն ժամանակակից արվեստի վրա, իսկ երրորդը գրում է կինոյի պատմություններ։ Սա այլևս պարզապես ինտեգրացիա չէ։ Սա յուրատեսակ ազդեցություն է ամերիկյան կյանքի ձևի եւ բովանդակության վրա։ Այս բոլոր նվաճումներն ու մարդկանց թվարկելիս, ովքեր մեծ ազդեցություն ունեցան Միացյալ Նահանգների վրա եւ հայերի անունը հասցրին միջազգային ամենաբարձր մակարդակի, չենք կարող չհիշատակել Ամերիկայում բնակվող այն հայի անունը, որը դարձավ հայրենասիրության մեր խորհրդանիշներից մեկը։ Մարդ, ով թողեց ուսումն Օքսֆորդում եւ իր կյանքը նվիրեց հայրենիքին, Արցախյան գոյամարտին։ Նա Մոնթեն էր, կալիֆոռնիացի տղա, ով դարձավ Արցախի ամենամարտունակ ստորաբաժանումներից մեկի հրամանատարը, Հայաստանի ազգային հերոս, ինչպես նաև հաղթանակի խորհրդանիշ։ Այդ աղանդը զուգորդված ամերիկյան հնարավորությունների հետ տալիս է հսկայական արդյունք։ Սակայն այս ամենի հետևում թաքնված է մի շատ կարևոր հարց։ Ինչ ենք մենք հատուցում այս ամենի համար եւ ընդհանրապես ինչ ենք զոհաբերում այս ամենով։ Ի վերջո Մարտին հայի պատմությունն ավելին է, քան պարզապես լեգենդ։ Այն նախազգուշացում է։ Որտեղ են հիմա նրա ժառանգները։ Ովքեր են նրանք։ Ում հետ են իրենց նույնականացնում։ Որտեղ է այդ մեծ քաղաքը՝ Ֆրեզնոն։ Քաղաք, որը մի ժամանակ Ամերիկայի հայերի սիրտն էր գլենդելիս դեռ շատ առաջ։ Այն քաղաքը, որը մեզ տվեց Վիլյամ Սարոյան։ Ցավոք, այդ ոգին տարալուծվել է Կալիֆոռնիայի անծայրածիր տարածքում։ Հիշենք Ասատուր Սարաֆյանին, որպեսզի իր ավտոմատ փոխանցման տուփի գյուտը նվաճի աշխարհը, նա դարձավ Օսկար բանկեր։ Ով է մեղավոր դրա համար։ Ամերիկան, թե դա նրա սեփական ընտրությունն էր։ Զելյանը հանճարեղ ճշգրտությամբ հրեական ցավը փոխանցեց աշխարհին Շինդլերի ցուցակը ֆիլմում եւ իռլանդական դրաման իռլանդացին պաշտամունքային ֆիլմում։ Բայց ինչու նա դեռ չի ստեղծել մեր գլխավոր ֆիլմը, որտեղ այդ համաշխարհային մակարդակի հայկական գլուխգործոցը, որը միայն նա կարող էր գրել, կամ Լարի Գագոսյանը, արվեստի շուկայի արքան։ Նրա պատկերասրահները գտնվում են աշխարհի նորաձևության եւ ֆինանսական մայրաքաղաքներում։ Բայց ինչու այս համաշխարհային ցանցում տեղ չի գտել Երևանը։ Ինչու այստեղ չկա նրա թեկուզ ամենափոքր ցուցասրահը։ Ովքեր են Քրքորյանի ժառանգները։ Ինչու նրա կայսրությունը չհետևեց Ռոքֆելլերների ուղուն եւ չդարձավ տոհմային։ Սրանք համաշխարհային ճանաչում ունեցող մարդիկ են։ Մենք տեսնում ենք անհատական հսկայական հաջողություններ, սակայն ցավոք այս ամենը ոչ մի կերպ չի վերածվում ազգային ռազմավարական կապիտալի։ Մեծ է Ամերիկայի հայերի ներդրումը մեր անկախության մեջ։ Դա միայն գումարի տեսքով չէ, օրինակ հայկական բարեգործական ընդհանուր միությունը։ Այս կառույցի տեսլականները փոխեցին երկրի դեմքը։ Օրինակ Ջեյմս Թուֆենկյանը։ Նա պարզապես հյուրանոցներ չի կառուցել։ Նա բացահայտել է հայկական գյուղական վայրերի գեղեցկությունը աշխարհի եւ մեզ համար, վերակենդանացնելով գորգագործության ավանդույթները եւ զբոսաշրջություն զարգացնելով այնտեղ, որտեղ այն երբեք գոյություն չի ունեցել։ Թումոն, որ տարածվում է ամբողջ աշխարհում, Սփյուռքի կողմից ֆինանսավորվող նախագիծ է, որը դարձել է հայկական կրթական համակարգի արտահանման հիմնական պրոդուկտը։ Մյուսն էլ Հայաստանի ամերիկյան համալսարանն է, թերևս տարածաշրջանի լավագույն կրթություն ապահովողներից մեկը։ Սփյուռքի նոր ծանրակշիռ դերակատարները, ինչպիսին է Նուբար Աֆեյանը, հասկանում են, որ Հայաստանին անհրաժեշտ են ոչ միայն դրամաշնորհներ, այլև տեխնոլոգիաներ։ Սա ցածկ է դեպի ապագա։
Տպավորիչ է տարածաշրջանի ամենամեծ տվյալների կենտրոնի կառուցումը, որը ստեղծելու է թվային թոքեր ոչ միայն Կովկասի, այլև աշխարհի համար։ Այն կլինի գեներատիվ արհեստական բանականության, կենսաինֆորմատիկայի և բարդ գիտական հաշվարկների հարթակ։ Մենք շատ ժամանակ հպարտությամբ ասում ենք, որ 1 միլիոնից ավելի հայեր գտնվում են Միացյալ Նահանգներում, և դա յուրատեսակ ուժի աղբյուր է։ Իհարկե դա այդպես է, սակայն երբ դրան նայում ենք այլ տեսանկյունից, ապա պատկերը մի փոքր այլ է և խիստ մտահոգիչ։ Ցավոք, Միացյալ Նահանգներում, ինչպես աշխարհի շատ այլ երկրներում, գործում է 3 սերնդի կանոնը։ Առաջին սերունդը դրանք ներգաղթյալներն են, որոնք խոսում են իրենց մայրենի լեզվով։ Երկրորդ սերունդը հասկանում է մայրենի լեզուն, սակայն չի կարողանում պատասխանել։ Իսկ երրորդ սերունդը ոչ հասկանում է և բնականաբար ոչ էլ կարողանում պատասխանել։ Այսօր արևմտահայերենը, որով խոսում էին Սարոյանը և առաջին բնակիչները, ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից ճանաչվել է որպես մեռնող և անհետացման վտանգի տակ գտնվող լեզու։ Երրորդ սերնդի ամերիկահայերի շրջանում խառնամուսնությունների թիվը գերազանցում է 60%-ը։ Սակայն հին համայնքը վերանում է մեր աչքերի առաջ։ Թողարկման սկզբում մեր ներկայացրած հերոսների ժառանգները այսօր պարզապես ամերիկացիներ են էկզոտիկ ազգանուններով։ Նրանք այլևս ազգային և քաղաքական ուժ չեն, նրանք պարզապես ընտրողներ են։ Վերջին 50 տարիների ընթացքում Սփյուռքը սնուցվել է նոր արյունով։ Գլենդելը ծաղկում է ԱՊՀ-ից, Լիբանանից և Իրանից մեկնած մեր հայրենակիցների շնորհիվ։ Երբ մենք ուրախանում ենք Գլենդելով և կատակելով ասում, թե Լոս Անջելեսը հայկական է, մենք պետք է ուշադրություն դարձնենք ոչ թե Գլենդելին, այլ Ֆրեզնոյին, որտեղ հետզհետե անհետանում է հայկական գործոնը։ Մենք անցել ենք անհավանական ճանապարհ։ Վիրջինիայի ծխախոտի դաշտում միայնակ Հայ Մարտինից մինչև Մոդեռնայի գլխավոր գրասենյակը։ Քաղաքացիական պատերազմի խրամատներում գտնվող զինվորներից մինչև Կալիֆոռնիայի նահանգապետեր։ Ամերիկահայերը ապացուցեցին, որ մենք զոհ չենք։ Ազատության պայմաններում մենք կփոխենք աշխարհը։ Մենք անապատում կկառուցենք Լաս Վեգաս, մենք կստեղծենք MRT, մենք կգրենք լավագույն հոլիվուդյան սցենարները։ Ամերիկյան երազանքը հայկական ոճով այլևս իրականություն է, սակայն այսօր մեր խնդիրը ամենևին էլ դա չէ։ Մենք այս ողջ ժամանակահատվածում փաստացի սովորեցինք գոյատևել, սակայն այսօր մեր խնդիրը ամբողջությամբ այլ է՝ ապրել արժանապատիվ և սեփական ազգային պետությունում։ Մասնավորապես պատմական և երկաթյա այն ճշմարտությունը, որ ազգերին իրավունքներ ոչ թե շնորհվում են, այլ ազգերը իրենք պետք է նվաճեն սեփական իրավունքները։ Միայն հայկական պետության ձևավորման պարագայում հնարավոր կլինի, որ նման հայ մեծությունները, որոնք սնուցում են աշխարհի տարբեր երկրներ և մշակույթներ, կարողանան իրենց ներդրումն ունենալ ազգային պետության զարգացման գործում։ Հայկական պետության ձևավորման համար ինքնաճանաչողությունից զատ անհրաժեշտ է նաև աշխարհաճանաչողություն և այնտեղ տիրող կանոնների իմացությունը։ Հայաստանը պետք է դառնա ամբողջ աշխարհում բոլոր հայերի տունը, միավորելով նրանց ողջ ներուժը։ Իսկ ինչ մեծանուն սփյուռք հայերի կուզեիք, որ մենք անդրադառնանք մեր հաջորդ թողարկումներում։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում, ես սիրով այն կարդում եմ։ Ձեզ հետ է Սուրեն Պետրոսյանը։ Եղեք ոգով ուժեղ և մինչ նոր հանդիպում։